Ողջույն, ես Վիկան եմ։ Մենք Աշխարհացույց կրթական հարթակի Smart էկրանների մրցույթի մասնակիցներն ենք։ Դեռ օգոստոսից սկսել ենք մեր աշխատանքները և մինչ օրս շարունակում ենք տեղեկություններ հավաքել մեր ծրագրի վերաբերյալ։ Եկեք հիմա միասին գնանք և տեսնենք, թե մեր մասնակիցները ինչ աշխատանքներ են կատարում։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Լավ ենք, դուք ո՞նց եք։ Լավ, շնորհակալ եմ։ Ինչ աշխատանք եք կատարում։ Փին եմ ստեղծում Սամսոն քաղաքի մասին։ Հրաշալի։ Ընկեր Կարապետյան, իսկ դուք ինչ աշխատանք եք կատարում։ Ես տեղեկություն եմ հանում Գարեգին Սրվանդիցյանցի մասին։ Հոդված եմ կարդում։ Հոյակապ։ Սոֆի, ինչպե՞ս ես։ Լավ, դուք։ Լավ։ Ինչ աշխատանք ես կատարում։ Հիմա մուտք եմ գործել աշխարհացույց հարթակ, որտեղ քաղաքների վերաբերյալ փիներում սահմանում եմ հստակ ժամանակը, թե որ թվականին որ քաղաքում է եղել։ Ընկեր Սարգսյան, Այո։ Ինչ եք անում։ Սրվանդիցյանցի Թորոս աղբար աշխատության վրա ենք աշխատում։ Հիմա ուզում ենք բացատրել, թե ինչու Թորոս աղբար հատկապես։ Մարիա, իսկ դու ինչի վրա ես աշխատում։ Ես հիմա Սուրբ Նշխար վանքի մասին եմ տեղեկություն գրում և թե ինչ կտակ է թողել Սրվանդիցյանցի մահվանից հետո։